կնված Իսրայելից, Ռուսաստանի Դաշնությունից, բայց բանից պարզվեց, որ հարցը զենքի նոր տեսակների մեջ չէր, հարցը լայնածավալ մեծ քանակությամբ զենքերին չէր, այլ հայրենասիրությունն էր։ Թուրքը սկզբից հասկանալի ամիանշան քարորիայի ժամանակ, եթե բոլորը դեր պատկերացում ունենակ ինչ հանշանակում այսօր դիքեր պահե, վերցրեք այսօր կներեք մի փոքր ուզում եմ ընդլայնել, որպեսզի հասկանալի լինի, ինչ հանշանակում դիք, Մարկոցի հրամանատար, մի սպա, դասակի հրամանատարներ, ամեն պոստում 7 զինվոր ա, մեկը կրծեր սերժանտ, կամ սերժանտ, հրամանատար պոստի, 6-ն էլ հերթախոխի ազնակազմում։ Ինչ նշանակում դա, սպա չկա։ Եվ քարորիայի ժամանակ են ունի եղել։ Եղել է ամբողջ դիքերում փոքր օրինակ վերցնենք Ուֆանյանը և Աբաջյանը։ Աբաջյանը եղել է ջոկի հրամանատար։ Ուֆանյանի զոհվելուց հետո Աբաջյանը վերցրեց իր վրա հրամանատարությունը, կրծեր սերժանտ, այսինքն ինքը զինվոր էր։ Սպան արդեն չկա, դիրքը չանձնեցին, մինչև վերջին մարդը, մինչև վերջին կատիլ Արյունը, մինչև վերջին շունչը կարողացան երեխաները, ես երեխաները եմ ասում, որ 18-20 տարեկան երեխաները են մնացել, սպայական կազմը, հրամանատարական կազմը չեր կարողացել օգնության հասնել, որովհետև հիմնական բոլոր զորամասերը և այլն գտնում են ռմբակոծության տակ, ինչ եմ ուզում ասել, երեխաները պետք է պատրաստ որոշ չափով գնան բանակ ծառայելու, էլի մի անգամ ես եմ կրկնում, որովհետև երեխաները գնում են 18 տարի լրացավ, իրենք 12-րդ դասը անում են, դպրոցը վերջացնելուց հետո 1-2-3-5-10 օր հետո արդեն մեկնում են բանակ ծառայելու, այսինքն իրենք պետք է պատրաստ լինեն, որոշ չափով պատրաստ լինեն, ու մի փոքր ևս ընդլայնում եմ, մենք շատ աղջիկներ ունենք, որ այսօր ցանկանում են ծառայել, ընդունել բարձրագույն ուսումնական հաստատություններ, Վազգեն Սարգսյանը, մենք ունենք շատ աղջիկներ, որոնք կուրսանտեր են։ Ինքան Չանդրադառնանք դրան, իզուր եք դուք դրան արտահայտում, Իսրայել պետությունը, ոչ, արտագաղթը միանշան կա, հասկանալիա, դա մեր ցավն է, ազգի ցավը, պետության ցավը, աշխատանք չկա, գործ չկա և այլն, դուրս են գալիս, բայց Իսրայել պետությունը բոլոր աղջիկները պարտադիր զինվորական ծառայության մեջ են, ծառայության, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, մեզ պետք է հզոր պետություն, ունենանք հզոր բանակ, պարտադիր, ընդեղ ամենքը գնում են բանակ, բանակի մեջ է եկան իրական բան ունեն, լգոտ է, ոչ են ընդեղ ծառայության, բանակային կառույցը ուստարի շուրջն է հավաքվում, ելա